Պարոն Գրիգորյան, մի քանի օրից անկախության 25-րդ տարեդարձն է։ Այ ինչ տվեց մեզ անկախությունը։ Ձեզ անկախությունը սա աշխարհի ամենաթանկ բանն է, որ մարդ որպես մարդ դու չես դնում, սա պիտի ունենաս։ Անկախ դրանից դաժը Ասուս ծնովից հետո դա անկախությունն է, որ դու մարդ զգաս չես։ Այդ գիտակցումը կա այսօր մեզ մոտ եւ արդյոք մենք հասել ենք այդ դիարժեքան։ Ես գիտեմ, որ մեր ժողովուրդը դրա կարիքն ուներ։ Ունի ու հարգում է դա։ Կարող է շոր ես իմ մի քանի ու չգիտակցեն, բայց դա չի ցույց տալի մեզ։ Ոնց կարող ենք անկախության համար, գիտես, ինչքան լավագույն մարդիկ են իրենց ճանկը զու ասեղանին տրել։ Կամ այսօր էլ շատ-շատ մարդիկ ամեն ինչ անում են, որ ամեն անկախությունն ամրանա։ Այս անկախության այդ քարոյա պատերազմն էլ անկախության էլի մարդիկ իրանց ճանկերը նվիրաբերեցին հայ ժողովրդին, մեր անկախությանը, մեզ բոլորիս։ Ոնց կարող այսօր սահմանի վրեն տասնյակ հազարավոր երիտասարդներ են կանգնել, անկախությունը պաշտպանում են։ Մենք չենք, մեր աշխին չէր, մենք չենք ուզում տենանք, մենք չենք կարող դա գնահատենք։ Չի նշանակում, որ ինչպես է գնահատում, որ Ռուսաստանի դրոշը այսօրերին, երբ որ պարադի նախապատրաստման աշխատանքներն են, հրապարակում Ռուսաստանի դրոշն է ծածկում։ Որտեվ իրենք չէր, բայց եթե մասնակցեն կարող կանեն։ Կարող եթե մասնակցեն անկախ դրանից, բայց իրանք այսօր մեր երկրում մեր սահմանների սահման են պահում, չէ՞, Լեննագանից միջև այդտեղ Մասիս Արարատ սահմանն իրանք են պահում, թուրքական սահմանը ամբողջական ռուսական զորքն է պահում, ռուսական պետությունն է պահում։ Դեռ քարոզիա պատերազմից հետո մեկ անգամ չէ, որ նշել եք դժգոհությունները, որ Ռուսաստանը այդպես գրավորական կեցվածք ունեցավ, հապկ այդպես էլ չարձական կեցվածք։ Դե հին մարդն ինքն էլ չի անտեսում, չի բամբասում, չի հրաժարում, որ զենքա վաճառում է։ Վաճառում է զենք, էլի ամեն անդատել ասեն։ Այսօր նա հիմյալ մեզ է Իսկանդրները վաճառել, մի բերել ենք թուրքը չունի։ Այն մարդը ասում է, մեկա ես չտամ, իրանք փող ունեն, ուրիշից պդառնեն, պարզ խոսում են, ասում են։ Բայց դե բարձր որ մենք իրանց հետ բարեկամներ ենք, չի կարելի, մեր դուրը չի գալի, մեր պարճ որ մեր դուրը չի գալի։